Ենք շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, այժմ ձեզ ներկայացնեմ տեղական լրահոսից մի քանի տեղեկություններ, եւ այսպես վարչապետ Նիկոլ Փաշինյանը մայիսի 22-ին աշխատանքային այցով մեկնում է Բրյուսել, նույն օրը վարչապետը առանձնազրույց կունենա Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ. Բրյուսելում նախատեսված է վարչապետ Փաշինյանի, Եվրոպական խորհրդի նախագահ Միշելի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի Իրաքում հանդիպումը. 2021 թվականի արդյունքներով Հայաստանը միջազգային զեկույցներում ընտրական ավտորիտարիզմից անցում է կատարել ընտրական ժողովրդավարություն։ Freedom House միջազգային կազմակերպության կազմակերպած հայկական ժողովրդավարությունը թեմայով ֆորումին այս մասին ասել է վարչապետ Փաշինյանը։ Վարչապետի խոսքով քաղաքացին է ժողովրդավարության առանցքային երաշխավորը։ Եվ ես կարծում եմ, որ հենց քաղաքացին է Հայաստանի Հանրապետության այսօր ժողովրդավարության առանցքային երաշխավորը։ Եվ ես կարծում եմ, որ սա պայմանավորված է նրանով, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին գիտի, որ ինքը որոշող է, որ ինքը որոշում կայացնող հիմնական և առանցքային սուբյեկտն է, այնպես ինչպես նախատեսված է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ։ Ինչով է ընդհանրապես տարբերվում ժողովրդավարական երկրի քաղաքացին պայմանականորեն ասած ոչ ժողովրդավարական երկրի քաղաքացուց։ Մի շատ կարծում եմ էական հանգամանքով։ Ժողովրդավարական երկրի քաղաքացին ավելի մեծ պատասխանատվություն է զգում ինքը իր վրա եւ հետեւաբար ժողովրդավարական երկրի քաղաքացին մտածելուն, խորհելուն, վերլուծելուն, կշռելուն ավելի մեծ եւ ավելի շատ ժամանակ է տրամադրում, որովհետեւ ժողովրդավարական հասարակությունում յուրաքանչյուր քաղաքացի զգում է, տեսնում է, գիտի իր պատասխանատվությունը երկրի այսօրվա, երեկվա եւ ապագայի համար։ Եվ հետեւաբար ուզում եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո շատ մեծ ցնցումների մեջով անցավ եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, որ կանխեց Հայաստանի Հանրապետության պետականության փլուզումը, ինքնիշխանության եւ անկախության կորուստը։ Երկորդ պաշտոնական այցով Հայաստանը ժամանել Լիտվայի նախագահ Գիտանաս Նաուսեդան տիկնոջ Դիանա Նաուսեդենեի հետ։ Նախագահական նստավայրում այսօր կայացել է դիմավորման պաշտոնական արարողությունը, որից հետո Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանն ու Գիտանաս Նաուսեդան առանձնազրույց են ունեցել։ Նախատեսվում է նաև ընդլայնված կազմով հանդիպում։ Լիտվայի նախագահը հանդիպումներ է ունենալու վարչապետ Նիկոլ Փաշինյանի, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հետ։
Լիտվայի նախագահը խոստացել է ամեն կերպ աջակցել Արցախում եւ Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական քրիստոնեական ժառանգության պահպանմանը։ Այս մասին Գիտանաս Նաուսեդայի հետ հանդիպումից հետո հայտարարել է Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանը, երկու երկրների նախագահները հայտարարություններ են արել նաեւ Մամուլի համար։ Արտգործնախարար Շարարատ Միրզոյանն Իտալիայի Թուրին քաղաքում է մասնակցում է Եվրոպայի խորհրդի 132-րդ նախարարական նստաշրջանի աշխատանքներին։ Այսի շրջանակներում նախարար Միրզոյանը նաև երկկողմ հանդիպումներ կունենա գործընկերների հետ։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության երկրների պաշտպանության նախարարների խորհրդի նիստը տեղի կունենա մայիսի 24-ին։ Խորհրդակցությունը տեսակոնֆերանսի միջոցով վարելու է Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Հանդիպան մասնակիցները կքննարկեն ՀԱՊ կանթամ երկրների հավաքական անվտանգության տարածաշրջանում ռազմական անվտանգությանը սպառնացող մարտահրավերներն ու սպառնալիքները։ Մինչ այդ պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն այցելել է 3-րդ բանակային զորամիավորում։ Զորամիավորման շտաբում նախարարը ծանոթացել է սահմանագծի մշտադիտարկումն իրականացնող աշխատասենյակների տեխնիկական հագեցվածությանը։ Այնուհետև պաշտպանական գերատեսչության ղեկավարը խորհրդակցություն է անցկացրել զորամիավորման հրամանատարական կազմի հետ, քննարկել զինված ուժերի բարեփոխումներին վերաբերող մի շարք հարցեր։ Սուրեն Պապիկյանը վստահեցրել է, որ Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը գործադրելու է բոլոր ջանքերը զինվորական ծառայության գրավչությունը բարձրացնելու և բանակի մարտունակությունն ամրապնդելու համար։ Պարոն նախարար, 3-րդ բանակային կորպուսի հանրապետական շտաբի գնդապետ Մարտիրոսը։ Ազատ, ազատ։ Սաներին, ողջույն։ Ողջույն, պարոն նախարար։ Ընդդիմությունն այսօր առավոտյան երթով գնացել է Բաղրամյան 26, որտեղ դիմավորում էին Լիտվայի նախագահին։ Մի քանի 100 ցուցարարներ նախագահականի դիմաց բողոքի ակցիա են արել, հայտարարել, թե Հայաստանում ճնշում են խոսքի ազատությունը, իսկ եվրոպական երկրների աչք են փակում այն բռնատիրական գործողությունների դեմ, որ կան Հայաստանում։ Ցուցարարներին թվով գերազանցող ոստիկանները որևէ մեկին բերման չեն ենթարկել, ընդդիմությունն էլ ազատորեն իրացրել է իր իրավունքները։ Նախագահականից էլ ընդդիմությունը երթով ուղևորվել է Արմենիա Մարիոս հյուրանոց, որտեղ ընդհանում է Freedom House-ի համաժողովը։ Հանրային քննարկման է դրվել Արցախի Հանրապետության Սահմանադրական Բարեփոխումների հայեցակարգը։ Արցախի նախագահային առընթեր Սահմանադրական Բարեփոխումների հանձնաժողովի քարտուղարությունը տեղեկացնում է, որ հայեցակարգը հրապարակված է Հանրապետության իրավական տեղեկատվական համակարգում, և քաղաքացիները կարող են մինչև մայիսի 29-ը ներկայացնել իրենց առաջարկությունները։ Մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանն ընդունել է Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինին։ Պաշտպան Գրիգորյանը իր խոսքում անդրադարձել է Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների և քաղաքացիական անձանց հայրենիք վերադարձնելու հրատապությանը և ընդգծել Ռուսաստանի Դաշնության կարևոր և պատասխանատու դերակատարումն այս ուղղությամբ։ Պաշտպանը ներկայացրել է Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների և քաղաքացիական անձանց ընտանիքների, անհայտ կորած անձանց ընտանիքների, ինչպես նաև սահմանամերձ համայնքներում բնակվող անձանց հետ պարբերական հանդիպումների ընթացքում ցում վերհանած անվտանգային, հումանիտար ու սոցիալական խնդիրները։ Պաշտպանը հույս է հայտնել, որ ռուսական կողմը կշարունակի իր կարևոր ջանքերը ռազմագերիների և քաղաքացիական անձանց հայրենադարձման ուղղությամբ։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը կես գիշերին մոտ մերժել է զորամասի տարածքներ խուժելու, գնդապետի նկատմամբ բռնություն գործադրելու, ծանր վիրավորանք հասցնելու մեջ մեղադրվող Արթուր Գալեանին կալանավորելու միջնորդությունը։ Գալեանն ազատ է արձակվել դատարանի դահլիճից։ Նրա եղբայրը, 44-օրյա պատերազմում զոհված Մխիթար Գալեանի հայրը, Գարիկ Գալեանը, հիշեցնեմ, ևս անցնում է այս գործով։ Նրա խափանման միջոցը փոխել էր քննչական կոմիտեն, երբ պարզել էր, որ կինը հղի է, իսկ Գալեանը առողջական խնդիրներ ունի։ Գարիկ Գալեանը շաբաթներ առաջ ազատության հրապարակում ահաբեկչություն անելու սպառնալիքներ էր տվել, եթե զոհված զինծառայողների մահվան հանգամանքները չպարզվի, իսկ Նիկոլ Փաշինյանը պատասխանատվության չեն թարթվի։
Nu în data rănum că acele neavzinvați ujeri glăvor ștabi năxkim pe Yuri Khachaturov-i vortu, Igor Khachaturov-i calanki mici nortuțian cânarcumă. Igor Khachaturov-a nășem megadervume bogoki acțiai jamanac, meg cail suțarari het vosticani cărțkin harvațner hascnelu, nelan gitactuțiunit zârkelu meci. Aistor Arabotian el cânceacan comiten haitnets voși Igor Khachaturov-a calanavor vele vosticani necat mă brnuțiun gorțadrelu megadrankov. Cânuțian în tațcum tăvealner în stațfel vor Khachaturov-a micea de pe jamanac are revuit Գտնվելը թմրամիջոց օգտագործած վիճակում, նա հրաժարվել է փորձանմուշներ անցնել. Ազգային ժողովում այսօր դռնփակ նիստ է գումարում 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովը։ Առաջին լրատվականի տեղեկություններով նիստում հաստատվելու է հարցաքննության ենթակա զինվորականների և պաշտոնյաների ցանկը։ Խորհրդանական ընդդիմությունը, նշեմ, հրաժարվում է մասնակցել քննիչ հանձնաժողովի աշխատանքներին։ Կոռուպցիոն բնույթի չարաշահումներ են բացահայտվել իրավապահ համակարգում, ազգային անվտանգության ծառայության փոխանցմամբ կաշառքի չափերը հասնում են 40,000 դոլարի։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը կոռուպցիայի հակազդման ուղղությամբ տարվող հետևողական աշխատանքների շրջանակներում ակտիվորեն համագործակցելով Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի հետ բացահայտել է Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի պաշտոնատար անձի կողմից առանձնապես խոշոր չափի կաշառք պահանջելու և ստանալու դեպք։ Մասնավորապես, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակազդման դեպարտամենտում ստացված օպերատիվ տվյալների հիման վրա ձեռնարկված համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Կոտայքի մարզային քնչական վարչության Աբովյանի քնչական բաժնի նախկին ՀԿԳ քննիչի պաշտոնը զբաղեցնող ՍՍ-ն աշխատանքից ազատվել է սույն թվականի հունվարին։ Հանդիսանալով պաշտոնատար անձ պետական մարմնում, Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Կոտայքի մարզային քնչական վարչությունում մշտապես իրականացնելով իշխանության ներկայացուցչի գործառույթներ, իր վարույթում քննվող սպանության փաստով հարուցված քրեական գործով մեղադրյալ ՀԱ-ին մեղսագրվող մեղադրանքը առավել նվազ ժամկետով ազատազրկում նախատեսող հոդվածով փոփոխելու համար վերջինիս մորից ԱԱ-ից պահանջել և ստացել է առանձնապես խոշոր չափերով շուրջ 19 միլիոն 400 ՀՀ դրամին համարժեք 40,000 ԱՄՆ դոլար կաշ Շարք գումար։ Նույն միջոցառումների շրջանակներում պարզվել է, որ ՍՍ-ն իր պաշտոնավարման ընթացքում իր վարույթում քննվող մեկ այլ քրեական գործով մեղադրյալի օգտին որոշակի գործողություններ կատարելու համար վերջինիս հորից ստացել է շուրջ 230,000 ՀՀ դրամին համարժեք 500 ԱՄՆ դոլար կաշարք գումար։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունում նախապատրաստված նյութերը օրենքով սահմանված կարգով փոխանցվել են Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտե, որտեղ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 311-րդ հոդվացի 4-րդ մասի 2-րդ կետով, 312-րդ հոդվացի 3-րդ մասի 1-ին կետով և 313-րդ հոդվացի 1-ին մասի հատկանիշներով հարուցված քրեական գործի շրջանակներում իրականացված օպերատիվ քնչական միջոցառումների արդյունքում սույն թվականի մայիսի 17-ին վերանկարագրված դեպքերով անցնող անձինք բերման են ենթարկվել Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտե։ ՍՍ-ն և գործով անցնող ևս մեկ անձ ձերբակալվել են։ Նախաքննության մարմնի կողմից իրականացվում են անհրաժեշտ քննչական միջոցառումներ դեպքերի հանգամանքների ամբողջական պարզաբանման ուղղությամբ։ Երևանի քաղաքապետարանի նախկին աշխատակիցների մեղադրանք է առաջադրվել խոշոր վնասի համար։ Քնչական կոմիտեի փոխանցմամբ պաշտոնական կեղծիք իրականացնելով օտարել են մեծ հողատարածքներ։ Մեղադրանք է առաջադրվել Երևանի քաղաքապետարանի ճարտարապետության և քաղաքաշինության վարչության պետի նախկին տեղակալին, Երևան քաղաքի նախկին գլխավոր ճարտարապետին, ճարտարապետության և քաղաքաշինության վարչության նախկին պետերին։ Պետությանը պատճառված 308 միլիոն դրամ վնասն ամբողջությամբ վերականգնվել է։ Երևանի Լենինգրադյան փողոցից դեպի Ծիծեռնակաբերդի խճուղի տանող ճարապարահատվածում փլուզում է տեղի ունեցել, ինչի հետևանքով խճուղին երկկողմանի փակ է։ Արտակարգ իրավիճակների նախարարության հաղորդագրության համոզմամբ փլուզման մասին ազանգը ստացել են ժամը 6:55-ին։ Պարզվել է, որ ճանապարհահատվածից մոտ 22 քառակուսի մետր փլուզվել է, 3 արտաքին լուսավորման սյուն շրջվել, վնասվել են մալուխներ և կոյուղատար խողովակ։ Փլուզման հետևանքով Ծիծեռնակաբերդի խճուղին երկկողմանի փակ է, տուժածներ չկան, փրկարարներ սահմանազատել են տարածքը։ Բնության համաշխարհային հիմնադրամի թաքնված տեսախցիկներով հնարավոր է եղել ֆիքսել Կովկասյան ընձառյուծից հերեկային զբոսանքը արփա պահպանվող լանդշաֆտում։ 2002 թվականից սկսած կազմակերպությունը քայլեր է ձեռնարկում Հայաստանում Կովկասյան ընձառյուծի պոպուլյացիան վերականգնելու համար։
Հայաստանյան բանկերում եւ փոխանակման կետերում ԱՄՆ 1 դոլարը միջինը գնում են 454 դրամով, վաճառում 463-ով, 1 եվրոյի արկը 474 դրամ է, վաճառքը 493, ռուսական 1 ռուբլին գնում են 6.66, վաճառում 5.57 դրամով։ Մի քանի տեղեկություն էլ ներկայացնեմ միջազգային անցուդարձից։ Երևանը պետք է դրական արձագանքի Բաքվի խաղաղարար նախաձեռնություններին, այս մասին հայտարարել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն Նյու Յորքում ՄԱԿ-ի կենտրոնակայանում պատասխանելով ադրբեջանցի լրագրողների հարցերին։ Մենք շարունակում ենք կոչ անել ու խրախուսել Հայաստանին արձագանքել այս բարի մտադրություններին։ Մենք տեսնում ենք, որ երկրի ներսում արմատականները, իսկ դրսից սփյուռքը ճնշում են գործադրում Հայաստանի իշխանությունների վրա, ասել է Չավուշօղլուն։ Նա ասել է, որ ադրբեջանական կողմը Հայաստանի նին առաջարկել է կնքել համապարփակ խաղաղ համաձայնագիր։ Ադրբեջանցի դիվերսանտ Շահբազ Գուլիևը, որ 2014-ից 20 թվականներին բանտարկված է Արցախում, պնդել է, որ իրեն եւ իր գործընկեր Դիլհամ Ասկերովին քարվաճար են ուղարկել Ադրբեջանի փոխվարչապետ Ալի Հասանովի հրամանով։ Մեզ քարվաճար ուղարկեցին հենց Հասանովի սենյակից։ Դիվերսանտները սպանել էին 17-ամյա հայ պատանու, վիրավորել երկու անձանց, ապա դատարանում անմեղանում էին, թե կարոտել էին իրենց ծննդավայրը։ Հասան Հասանովը սպանվել էր փոխհրաձգության ժամանակ Արցախի դատարան Նասկերովին դատապարտել էր ծմա ազատազրկման, իսկ Գուլիևին 22 տարվա ազատազրկման։ 44-օրյա պատերազմից հետո Ասկերովին եւ Գուլիևին վերադարձրել էին Ադրբեջան, որտեղ նրանք բարբերաբար բողոքում են իշխանությունների անտարբերություններից եւ պահանջում լուծել իրենց սոցիալական խնդիրները։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը վստահեցրել է, որ առաջացում է Շվեդիայի եւ Ֆինլանդիայի ՆԱՏՕ-ին ընդհամակցելուն։ Նա Սպիտակ տանն ընդունել է Շվեդիայի վարչապետ Մագդալենա Անդերսոնին եւ Ֆինլանդիայի նախագահ Սաուլի Նինիստիոին ու հայտարարել. «Այսօր ես հպարտությամբ ողջունում եւ առաջարկում եմ վճռական աջակցություն երկու հզոր ժողովրդավարությունների եւ երկու բարեկամական գործընկերների, որոնք միանում են աշխարհի պատմության մեջ ամենահզոր պաշտպանական դաշինքին»։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարել է, որ Թուրքիան հավասարակշռված քաղաքականություն է վարում եւ ուկրաինական հակամարտության պատճառով Ռուսաստանի կամ Ուկրաինայի նախագահների հետ հարաբերությունները խզելու անհրաժեշտություն չի տեսնում։ «Մենք հավասարակշռված քաղաքականություն ենք վարում ինչպես Ռուսաստանի, այնպես էլ Ուկրաինայի հետ հարաբերություններում. Մտադիր չեմ հարաբերություններս խզել ոչ պարոն Պուտինի, ոչ էլ պարոն Զելենսկու հետ», ասել է Էրդողանը, հավելելով, որ իր ներկայացուցիչ Իբրահիմ Քալինին ավելի վաղ գործուղել է բանակցելու Ուկրաինայի նացի եւ ռուս գործընկերների հետ։ «Մենք այդ ամենը այժմ էլ շարունակում ենք, քանի որ նոր համաշխարհային պատերազմի սանձազերծումը օգուտ չի բերի ոչ մեր տարածաշրջանին, ոչ էլ աշխարհին», ասել է Էրդողանը։ ՆԱՏՕ-ի անդամ երկրներն արագ որոշում կկայացնեն Դաշինքին Շվեդիայի եւ Ֆինլանդիայի միանալու վերաբերյալ։ Այս մասին հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Անդրադառնալով Թուրքիայի դիրքորոշմանը, Ստոլտենբերգը նշել է, որ առաջին անգամ չէ, որ ՆԱՏՕ-ի երկրների շրջանում տարաձայնություններ են իհայտ գալիս, սակայն Դաշինքը միշտ լուծում է գտնում, հավելել է դիվանագետը։ ՆԱՏՕ-ն մարտական պատրաստականության բարձր աստիճանի է բերել 42,000 զինծառայող, 120 ինքնաթիռ եւ 20 նավ։ Այս մասին Բրյուսելում կայացած մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է Եվրոպայում ՆԱՏՕ-ի միացյալ զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար ամերիկյան գեներալ Թոդ Ուոլթերսը։ Նա հայտարարել է, որ ՆԱՏՕ-ն մտադիր է համապարփակ զսպման հայեցակարգ կիրառել, այդ թվում Բալթիկայում եւ Սև ծովի շրջանում։ Ֆրանսիան չի բացառում, որ ռուս-ուկրաինական հակամարտությունը կարող է տարածվել հարևան երկրների վրա։ Այս մասին հայտարարել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Ելիսեյան պալատում ընդունելով Մոլդովայի նախագահ Մայա Սանդուին։ «Մերձդնեստրի վերջին միջադեպերը ցույց են տալիս, որ չի կարելի բացառել հակամարտության տարածումը հարևան երկրների վրա», ասել է Մակրոնը։ Նրա խոսքով Ֆրանսիան մտադիր է հատուկ ուշադրությամբ հետևել տարածաշրջանային անվտանգության իրավիճակին եւ Մոլդովայի ինքնիշխանության ու տարածքային ամբողջականության դեմ ցանկացած հնարավոր ոտնձգություն։ Իրանցի սահմանապանները գնդակահարել են Ադրբեջանի քաղաքացի Միրջավադ Մուսաևին։ Ադրբեջանի սահմանային ծառայության տվյալներով նրա վրա կրակել են, քանի որ վերջինս փորձել է ապօրինի հատել իրանա-ադրբեջանական սահմանը։ Իրանական կողմին հարցում է ուղարկվել միջադեպի հետաքննության եւ դրա արդյունքների մասին տեղեկատվություն տրամադրելու համար։